օրը սկսվեց 3-վանից, առաջնը շնորհավորեցին իմ տան անդամները, հետո նոր արդեն իմ ընկերները, ես շատ ուրախ եմ, որ շատ ընկերներ ունեմ ու ամենակարևորը լավ ընկերներ ունեմ, իսկ այսօր առավոտվանից արդեն պատրաստվում է, այդպես մեկով, չգիտեմ, շորիկ, բայց սենց արդեն հավաքվեցինք։ Ես անակնկալացի իմ ընկերների հետ համատեղ, որովհետև ունենք մենք շատ լավ ընկերներ, որ մենք իրար վստահում ենք, հարգում ենք, սիրում ենք, ընկերության մեջ պետք է լինի անկեղծությունն ու մաքրությունը, որը մեր մեջ կա։ Ճիշտն ասած, ցերեկ իրենք 12-ից 5 եկել են իմ տուն։ Ու տենց մենք մինչև ժամը 2-ը մնացինք, սուրճ, տորտ եւ այլն, շամպայն։ Դա էլ մեծ անակնկալ է, շատ մեծ անակնկալ է, երբ որ քո մտերիմները, քո ընկերները, քո հարազատները իրանք դե ուշադիր են քո հանդեպ։ Իրանք տալիս են սերը, որը որ դու ես տալիս իրանց։ Այդ ամենակարևոր բանն է։ Ես ընդհանրապես պոզիտիվ մարդկանց սիրար եմ։ Երբ որ մարդը լավ էներգետիկա ունի, ես սիրում եմ շփվել, ուստի շողերը հենց այդ մարդկանցից է։ Ճիշտն ասած, ես ուզում եի ամառանոցում հավաքվենք մեր, բայց հետո հասկացա, որ ավելի լավ է այնպիսի տեղ հավաքվել, որը որ կլինի փակ։ Ու չգիտեմ, համ մարդկանց չենք խանգարի կողքի, համ մենք ավելի մեզ ազատ կզգանք։ Մեր երեկոները կազմակերպել պետք չի, որովհետև մենք հենց տեսեք, մենք ինքներս արդեն այդ միանգամից տալիս ենք այդ պահին։ Այսինքն, երբ որ ես լինեի ամառանոցում, հա, պետք է արդեն ինչ-որ ձևավորում, վրաններ, սեղաններ, աթոռներ, քուչիկներ, բայց դրա համար ընտրեցի ստեղ, որ ավելի անմիջական լինի։ Այսինքն, մենք չմտածենք, ես ու այդ պարտիա եզում կազմակերպել սպիտակ ավելի շատ, բայց հետո հասկացա, որ ավելի լավ է սենց հիմա այս տարի էլ թող սենց լինի, ոչինչ։ Իմ հյուրերը իմ ընկերներն են, ամենամոտ ես շատ-շատ ընկերներ ունեմ, բայց մենք հասկանում ենք, որ մարդկային կատեգորիաները տարբեր են, ամեն մեկը մեկի հետ չի կարող լեզու գտնել։ Ես ընտրել եմ այն մարդկանց, ովքեր որ իրար հետ շփվում են, մոտ են եւ կարող են լեզու գտնել։ Ներողություն եմ կոնտրոլում իմ ընկերներից, որոնց որ չկարողացա հրավիրել, բոլորն էլ հասկանում են ինչ-ինչ պատճառներով մենք հրավիրել ենք Գրիշայինիս, բայց Գրիշան ոսես դուք ջահելներով ճարեջ, ձենց ասում Գրիշան, մի ժամովար չի ասում, դուք ջահելներով ուրախացեք, մենք գնում ենք բան, գարեջուր խմելու։ Տորթի ընտրությունը իմ շատ սիրելի Սոնան է ինձ համար պատվիրել, Շահագելդյան։ Ես նվիրել եմ իրան շատ գեղեցիկ տորթ, ես եմ իմի ձեռքով եմ պատվի, ասինքն իմ ձեռքով չեմ պատրաստել, իմ ձևով ասել եմ, որ այդպես պատրաստեն, շատ հայտնի լավ դեմքեր են պատրաստել իհարկե ու համեղ, շատ գեղեցիկ, ու տորթի վրա գիտեք ինչ եմ գրել։ Դա իմ մտահղացումն է, չգիտեմ, գրել եմ շողեր, նինգի դողեր, քանի որ ունես փողեր։ Ես դեմ չեմ իրան ցանկացել, կամեցել, որտեվ ինքը շատ աշխատասեր մարդ է, շատ սիրում աշխատել, ստեղծել համատեղ իր ընտանիքի հետ, ու որի համար ես շատ ուրախ եմ։ Ես սիրում եմ տենց ռիսկով, դուխով, տենց ավելի ուժեղ մարդկանց շատ-շատ սիրում եմ, թեկուզ որ լինում է կին, ինչու ոչ։ Իդեպ ծանոթացել ենք իմ տուրիստական գործակալությունում, հիշում եմ Փաթեթ էին գնել դեպի Էմիրատներ, և ես տենց բան չէի տեսել, որ ամեն շաբաթ այդ ճանապարհությունը իրենք տեղափոխում են, ինչու աշխատանք էր լինում Հայաստանում, տեղափոխում են մեկ շաբաթ հետո, և ամեն անգամ վճարում են դրա համար, ասեցի շողեր, ես գումարով դու կարայր, չգիտեմ, Մալդիվներում մի 3 ամիս կանգառ։ Ես նվերներ շատ եմ սիրում ստանալ, որ շատ-շատ եմ սիրում նվիրել։ Երեկվանից ստացել եմ, բայց ամենայն, որ այն նվերը, որին որ ես սպասում եի, իմ մեքենան է, որը շատ է ուզում, ճանապարհին է, այս ամեն ինչը շատ վերջանա ու արդեն կհասնի ինձ։ Գրիշան այդ օրական կանա։ Գրիշան ինքը բան է, քան որ առատաձեռն մարդ է, ինքը միշտ նվերներ անում է, բայց այս նվերը ավելի տենց յուրօրինակ ու օրիգինալ նվեր էր ինձ համար։ Նվիրել եմ թայլանդական մերսում, հատուկ թայլանդացիների կողմից, այնպես որ ստեղծել եմ հնարավորություն մեկ ժամով իշնորիվ թայլանդից ժամանած այդ աղջիկների, նա մի ժամով այսպես ռելաքս լինի ու մտովի տեղափոխվի դեպի ճանապարհորդություն։ Շողերին մաղթել, ինչ կմաղթեի ինձ, ինչ կցանկանայի սրտանց ինձ, որովհետև ինքը շատ արժանի է։ Շողեր, happy birthday, շնորհավոր։ Ես շնորհավորում եմ նրան, մաղթում ամենալավն ու բարին, երջանկություն, աշխատանքի մեջ հաջողություններ, շատ սիրում եմ նաև նրա հրաշք փոքրիկին, ով արդեն իսկ տաղանդավոր երեխա է, ես կարծում եմ նրան եւս հրաշք ապագա է սպասում։ Ճիշտն ասած, ես հուզվում եմ իմ տարեդարձի օրը, ու ես ասում եմ, ես ասում շնորհակալություն եմ հայտնում, որ ես ունեմ ամեն ինչ, անկեղծ, լուրջ եմ ասում։ Ես ուզում եմ, որ ամենակարևորը երբեք կորուստներ չունենամ կյանքում, այսինքն կորուստ մարդկային առումով, այստեղ նյութականի մասին չի խոսքը, այստեղ մարդկային առումով։ Ընկեր, այս տարի շատ ընկերներ կորցրեցինք ցավոք սրտի, բարեկամներ էլ կորցրեցի,
հետիս պատճառով ուզում եմ, որ կորուս չունենանք, ու նաև եմ իմ անցած ճանապարհը, ես դարձա 28 տարեկան, այդքան էլ մեծ տարիք չի, բայց արդեն կյանքի փորձ եւ այլն, երեխա, ընտանիք, հա, ինչ որ կարգավիճակ, ու պայտակ ուզում եմ, ու հասկանում եմ, որ բավականին մեծ քայլեր եմ արել կյանքում, դա էլ արջևում է դեռ մնացածը, բայց տարիքի վրա չեմ ֆիքսվում երբեք, ինձ թվում է այդ 30-ից հետո նոր կլինի։ Kung Pao O'Malley, ratoncito le gusta danza. Cuando estudio en la escuela, pajarita se cude boti. Cuando visita su abuela, si necesita una amiga, debe hablar con ratoncito. Si quiere ser mi amante, debe ser alta y delgadita.